Բարի ողջույն, սիրելի հայրենակիցներ, մենք շարունակում ենք հոգևոր հավանդագություն մեր հաղորդաշարը։ Անցնենք անմիջապես այն հարցերին, որոնք դուք հղել եք մեզ։ Սպազան հայր, ինչ է նշանակում կաշերային կերակուր։ Ընդհանրապես կաշերային կերակուր կամ կաշերային միս, դա տարածված է հրեաների մոտ։ Իրենցից է գալիս և դա գալիս է հին կտակարանից, որտեղ Աստված հրեա ազգի համար ամենապստիկ մանրամասներով բացատրում է մարդ արարածը, ինչ պիտի ուտի, որոնք հալալ կերակուր են կամ հալալ կենդանիներ են, մաքուր են, որոնք ոչ։ Եվ նույնիսկ ասում է, որ կենդանին ուտելուց առաջ, երբ որ մորթում են կենդանուն, ամբողջ արյունը պիտի թափվի։ Եվ ինչպես պետք է մորթես, և ինչպես պիտի այդ արյունը թափվի, որ մեկիս պստիկ կաթիլ արյուն չմնա կենդանու մեջ։ Ինչու է դա ասում։ Ֆիզիկական հարթության վրա, նյութական հարթության վրա, մարդու կամ կենդանու մեջ արյունը խորհրդանշում է հոգին, հոգու կարծես թե կրողը արյունն է, որ ունի իր հիշողությունը, իր կառուցվածքը, համիջապես կապված է հոգու հետ, կյանքի շարունակության հետ։ Եվ Աստվածաշնչում հին կտակարանում ասված է. ամեն մի կերած կենդանու արյան կաթիլի համար ձեզ պատասխանատությամբ պիտի կանչեմ։ Եվ հետաքրքիր այն է, որ ցայսօր հրեաները այդ կանոնը, այդ օրենքը պահում են, և պիտի ասեմ ձեզ, շատ ճիշտ են անում, դա ճիշտ է, մարդ արյունակեր չպիտի լինի, երբեք, ոչ մեկի արյան կաթիլը չպիտի մարդ ճաշակի, որպեսզի պատժի տակ չընգնի, չայլանդակվի։ Հիմա, ցավոք սրտի, ասեմ, որ մեր քրիստոնյաները, Ամերիկա և Եվրոպայում, հաճախ տեսնում ենք, ճաշարաններում, ռեստորաններում, պատվիրում են արյունոտ միս, երբ որ հարց եմ տալիս նույն մեր հայրին, ինչու եք արյունոտ միս ուտում, դե փափուկ է այդպես, հեշտ մարսելի է, համեղ է, չգիտեմ ինչ, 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 ինչ։ Դրանով իրենք անընդհատ մեղքի տակ են ընկնում։ Այդ ինչքան իրենք սուրբ կյանքով պիտի ապրեն, որ այդքան ճաշակելով կենդանու արյունը պիտի կարողանան Աստծուն պատասխան տալ։ Անիմաստ տեղը ահավոր մեղքերի տակ են ընկնում։ Զարմանալի բան, երբ որ իրենց կողքին հրեաները իրենց բոլոր ճաշարաններում միայն կաշերային սնունդ են ուտում։ Կաշերային սնունդ չի նշանակում, որ միայն արյունը չլինի, հետո հրեաները իրենց ճաշարաններում և այլն հատուկ ձևով են պատրաստում իրենց ճաշերը, հատուկ օրհնության կարգեր են կատարում և այլն, և այլն։ Ինչը վատ չէ լինի, որ մեր քրիստոնյա անձինք կապ չունի, որ ազգության են պատկանում, նախ ճաշ ուտելուց առաջ օրհնեն ճաշը, աղոթք անեն, որ Աստված սրբագործի, օրհնի այդ ճաշը, երբեք արյունոտ միս կենդանու չուտեն, երբեք իզ ուտեղը մեղքի տակ չընգնելու համար։ Այնպես որ մենք այս հարցում պիտի շատ զգուշավոր լինենք և չզարմանանք, որ ամեն օր այդքան քրիստոնյա մարդիկ արյուն են ճաշակում, բազմաթիվ մեղքեր են բերում իրենց վրա, տկարացնելով մեր հոգևոր ավտանգության դաշտը ամբողջ աշխարհի մակարդակով, խոցելի դարձնելով քրիստոնյությունը, քրիստոնյական աշխարհը, քրիստոնյա մարդկանց։ Այստեղ մենք վտանգվում ենք, դրա համար ենք մենք ասում հոգևոր ավտանգության հաղորդաշար, որտեղ
համի մի չնչին հարցի մեջ, եթե մենք սխալվում ենք, մեր հոգևոր անվտանգությունը տկարանում է։ Բայց մենք ընդհակառակը, պիտի ճիշտ ապրելաձևով, ճիշտ կանոնները կյանքի կոչելով, պիտի հզորացնենք, ամրապնդենք մեր հոգևոր անվտանգությունը, որով կամրապնդվի նաև մեր ֆիզիկական անվտանգությունը, ռազմական, քաղաքական, տնտեսական, մշակութային, սոցիալական, հոգեբարոյական, դա մեզանից է կախված։ Այնպես որ մենք բոլորս աստվածաշնչի պատգամներ, պատվիրաններ շատ լուրջի պիտի ունենք և կյանքի կոչենք, աչալուրջ պիտի լինենք։ Ես նորից պիտի կրկնեմ, այս կյանքում աննշան փոքրիկ բաներ չկան, ամեն ինչ իր տեղն ունի, իր դերն ունի, իր գինն ունի և իր հետևանքն ունի, այնպես որ պիտի զգոն, ուշադիր և լուրջ լինենք։ Հասնենք ձեր հաջորդ հարցին, սիրելի հանդիսատես։ Ինչու Հիսուս Քրիստոս չպատասխանեց, ինչ է նշանակում ճշմարտություն հարցին։ Խնդրում ենք մեկնաբանել։ Հիսուս Քրիստոս ավետարանի մեջ, մանավանդ Հովանես ավետարանչի առաքյալի ավետարանի մեջ շատ հստակ պատասխանում է. Ես եմ ճշմարտությունը, դուրն կենաց, ես եմ ճանապարը, ես եմ հացն կենաց։ Շատ հստակ ավետարանի մեջ ինքը ասում է, իսկապես, ինչ է ճշմարտություն, ով է, Աստվածն է, որ ճշմարտություն է, Աստվածն է, որ կատարյալ ճշմարիտ է, շատ հստակ Տերը դա մատնանշում է և ասում է մեզ, մենք էլ պիտի դա հստակորեն հիշենք և իմանանք, Հովանես առաքյալի ավետարանչի ավետարանը վերցրեք, ավետարանը ըստ Հովանու, Հովանեսի և կարդացեք, և նայեք, մենք երբ որ ասում ենք սուտ խոսելը, ստելը, մեծագույն մեղքերի շարքում է դասվում, չզարմանաք, երբ որ մենք սուտ ենք խոսում, ստում ենք, մենք իրողությունը, ճշմարիտ իրողությունը աղավաղում ենք, վնասում ենք ճշմարտությանը, իրերի ճշմարիտ դասավորությանը, մենք մեղանչում ենք Աստծո դեմ ուղիղ ձևով, դրա համար է ասված, որ հայոյանքը և սուտը դժվար մաքրվող մեղքեր են, ոչ թե ուղղակի ուղղված են ոչ թե այս կամ այն անձի դեմ, այլ ճշմարտության Աստծո դեմ։ Ստում եք, ասում եք, լավ է, այս մարդուն կխափեմ, այստեղ կծածկեմ սա, միգուցե միայն մարդկային վնաս կտամ այս կամ այն անձին։ Ոչ, ու ոչ, ստելը ճշմարտության դեմ մեղանչելն է, փորձում ենք խախտել ճշմարիտ իրողությունը։ Ես ում դեմ ենք մեղ գործում, մարտահրավերի ենք դուրս գալիս, ձեռնոց ենք նետում Աստծուն, պիտի մտածել, կանգ առնել, սթափվել, սուտ խոսել կնշանակի անդեմ ճշմարտության մեղանչել, անդեմ Աստծո, այո, տվյալ պարագային խափելով այս մարդուն կամ այն մարդուն, այս հաստատությանը կամ այն հաստատությանը։ Այնպես որ Աստված է ճշմարտությունը, ինքն է ճշմարիտ և մեզ դաս, երբեք չստել, չավաղալ ոչ մի տեղեկություն, ոչ մի իրադարձություն, որպեսզի Աստծո առաջ մեղավոր չկանգնենք և մեղանչենք տիրոջ դեմ։ Հասնենք ձեր հաջորդ հարցին, սիրելի հանդիսատես։ Սրբազան հայր, ինչ է նշանակում Աստծո թագավորությունը ձեր մեջ է։
Գիտեք, Աստծո թագավորությունը մենք կարող ենք հասկանալ տարբեր հարթությունների վրա, տարբեր մակարդակներով. Աստծո արքայություն գիտենք, որ երկնքում է, հոգևոր աշխարհում է, կա այնտեղ եւ կա կար Աստծո արքայությունը իդեմս դրախտի մեր երկրագնդի վրա, դրախտավայրում, Եդեմի պարտեզում, հայոց լեռնաշխարհի լեռնավանդակում, 4 գետերի ակունքներում, Տիգրիս, Եփրատ, Քուր եւ Արաքսի ակունքներ, դա կենտրոնն է դրախտավայրի, հայոց աշխարհը ինքն է ֆիզիկական առումով դրախտավայր, Աստծո թագավորություն, մարդու համար ստեղծված, բայց ասում ենք, ասվում է, Աստծո թագավորությունը ձեր մեջ է, այո, ինչու, ինչ իմաստով. Մենք շատ լավ գիտենք, որ մարդու մարմինը հոգու տաճար է, հոգու անոթն է, եւ Սուրբ Հոգին, եւ որ իջնում է որևէ մարդու վրա, այն անմիջապես տեղակայվում է սրտի մեջ. Սիրտն էլ, կարծես թե մեր հոգու առանցքն է, կենտրոնն է, ամենակարևոր մասն է. Եթե Աստված պիտի գա մեր մեջ բնակվի, միշտ, ապա պիտի հոգու մեջ բնակվի, սրտի մեջ. Հիշում եք Սուրբ Գրիգորի Նարեկացու խոսքը. «Ի խորոտ սրտի խոսքնդ Աստուծո»։ Եվ բոլոր ճգնավորներն են ասում սրբերը, որ երբ որ աղոթում ես, ամենակատարյալ աղոթքը նա է, որը հնչում է սրտի խորքից, սրտի միջից։ Հա, կարելի է մտովի աղոթել, բերանացի արտահայտել, բայց աղոթքը, որ սրտի միջից է բխում, սրտի խորքից, ինչու, որովհետեղ է բնակվում Սուրբ Հոգին, եւ այդտեղից դուրս եկող աղոթքը անլսելի է, անհասանելի է, անմաչելի է սատանայի ականջի համար, գաղտնի է իր համար դառնում, եւ սրտի աղոթքը վարկենական կայծակնային ձևով, կարծես թե գալիս եւ պարկում է խոր Աստծո սեղանի վրա անմիջապես։ Դրա համար է ասված, որ Աստծո թագավորությունը ձեր մեջ է։ Եթե մենք ուզում ենք բաժինը դառնալ Աստծո թագավորությանը, Աստծո արքայությանը, մենք մեր մեջը պիտի մաքրենք, մեր սիրտը, հոգին պիտի մաքուր լինի, մաքուր լինի։ Այդ ժամանակ է, որ երբ որ մենք խաղաղությունը, սերը, մաքրությունը մեր մեջ գտանք, ներդաշնակություն Աստծո հետ, այդ ժամանակ մենք վաստակում ենք արդեն Աստծո արքայությունը, Աստծո արքայությունը մեր մեջ, դառնում ենք Աստծո թագավորության բաժնեկիցը, քաղաքացին, բաժինն ենք դառնում, արդեն մենք հայթայթել ենք Աստծո արքայությունը մեր մեջ, մեր սրտի հոգու մաքրությունից, կատարելությունից է կախված։ Դրա համար է ասված, որ Աստծո թագավորությունը նախ փնտրեք ձեր մեջ, վաստակեք այն ձեր մեջ, կարծեմ թե պարզ եւ հստակ է դա։ Հասնենք ձեր հաջորդ հարցին, սիրելի հանդիսատես։ Սրբազան հայր, ինչ լեզվով էր խոսում Հիսուս Քրիստոս։ Դա շատ պարզ եւ հստակ է, Հիսուս Քրիստոս խոսում էր արամեերեն։ Դա հնագույն լեզուներից մեկն է, այսօր այդ լեզուն չի կիրառում որպես արդի լեզու, համարվում է մեռած լեզու, ինչպես հին հունարենը, գրաբարը, սանսկրիտը, լատիներենը, և այլ լեզուներ։ Ինքը խոսում էր հենց այդ լեզվով, այլ լեզվով, որով խոսում էին այդ հին ժամանակներում բնակվող Հրեաստանի կամ Պաղեստինի տարածքի ապրող մարդիկ և հրեաները։ Այդքանով ավարտենք այս հարցի պատասխանը։ Անցնենք ձեր մյուս հարցին, սիրելի հանդիսատես։ Սպազան հայր, ինչպես պետք է վերաբերել Վանգայի և Նոստրադամուսի կանխագուշակություններին։ Ես կարծում եմ, պիտի շատ զգուշավոր լինենք,
Որովհետև եւ ոչ Նոստրադամուսը, եւ ոչ էլ Վանգան սրբերի դասին չեն կարգված։ Կանոնական սրբեր չեն։ Այո։ Եվ Վանգան, եւ Նոստրադամուսը ունեին կարողություններ որոշ բաներ որսալու անցյալից եւ ապագայից։ Այո։ Զարմանալի չէ, որ իրենց որոշ ասացներ իրականություն են դառնում։ Զարմանալի ոչինչ չկա։ Մոգերն էլ, կախարդերն էլ իրենք են երբեմն որոշ բաներ գուշակում, բայց դա չի նշանակում, որ իրենք ամբողջական, կատարյալ ճշմարտության են տիրապետում։ Ընդհանրապես գուշակությունների հանդեպ պետք է շատ զգուշ լինել, որպեսզի չվնասվեք, չարի, խաղի, գերին բաժինը չդառնաք։ Նույնիսկ սրբերը մեզ մի հետաքրքիր բան են ասում. Արաքինի մարդ է, երանելի է, միգուցե արդեն սրբացել է, երբեմն իրանք են տեսիլքներ տեսնում։ Եվ նույն սրբերն են ասում. Այդ բոլոր արտասովոր երևույթների հանդեպ պետք է շատ զգուշավոր լինել։ Ինչ իմանաս այդ տեսիլքը, այդ մարգարեությունը կամ այդ գուշակությունը Աստծուց է, թե չարից։ Բոլոր դեպքերում արտասովոր բաների հանդեպ պետք է լինել շատ զգուշավոր, որպեսզի չվնասվենք, չմոլորվենք, չարի բաժինը չդառնանք։ Լավ, հա, ենթադրենք, իրենք գուշակություն են անում, այո, կարող ատոմակայան պայթի, կարող է ջրեղներ լինել, այո, հնարավոր է, որ ասում են, հետո ինչ, ինչն է դա փոխում մեր կյանքի մեջ։ Մենք մեր կյանքը պիտի այնպես ապրենք, մեր ազատ կյանքը այնպես պիտի դրսևորենք, որ Աստծուն հաճելի լինի, որ մենք սխալ չգործենք, ճիշտ ուղիներով մենք քայլենք, պատերազմ լինի, երկրաշարժ լինի, փոթորիկ լինի, որևէ այլ աղետ լինի, Աստված բոլորից մեզ փրկի։ Նույնիսկ եթե իմանանք, հա, ենթադրաբար, այսինչ թվականին շատ ծանր իրավիճակ պետք է լինի, հետո ինչ։ Երբ որ մենք պատերազմում ենք արցախյան գոյամարտում, այն անընդհատ շարունակվում էր։ Մենք գիտենք, որ վաղն էլ է պատերազմ լինելու, վաղը չէ մյուս օրն էլ, որովհետև ավարտը դեռ չէր երևում, գիտենք, որ մեզ պիտի հրետակոծեին, գիտենք, որ վերևից ռումբեր պիտի նետեր թշնամին, առանց մարգարեությունների արդեն գիտեինք, այո, վաղը ծանր բաներ են սպասում, մյուս օրն էլ, բայց ի՞նչ արած, հա, գիտեինք, բայց պիտի այնպես ապրեինք, որ Աստծուն հաճենայինք, որ Աստված էլ մեզ օրհնի, մեզ պահապան լինի, այդ իրավիճակից մեզ հանի։ Այդպես էինք անում, չէ՞, բոլորս վկանենք այս պատերազմի։ Գիտեինք ամեն օր, թե ինչ դաժան բաներ են վաղը մեզ սպասում, այդպես է պետք ապրել։ Եվ զգուշանալ բոլոր տիպի կանխագուշակումներից, տեսիլքներից եւ այլն, դրանք հոգու փրկության համար ոչինչ չեն տալիս։ Նույնիսկ իրենց ասածների 90%-ն էլ, եթե դենք համընկնում է կյանքի հետ, հետո ինչ։ Փրկության համար դա ոչ մի դերակատարություն չունի։ Մեր փրկությունն է կարևոր, ճիշտ ապրելն է կարևոր, բարի գործերով զարդարելն է։ Կարծում եմ բավական հստակ է ձեզ համար, սիրելի հանդիսատես։ Անցնենք հաջորդ հարցին։ Սպազան հայր, ինչպես վարվել, եթե մայրը զայրույթի պահին անիծել է որդուն և նրա ընտանիքը։ Չեմ պատկերացնում, դա ինչ բացառիկ պարագա պիտի լինի, եթե որ հարազատ մայրը անիծի որդուն և նրա ընտանիքը։ Հնարավոր է, կյանք է։ Այստեղ չգիտեմ, մեղքի բաժինը ումն է, զավակն է մոր այդ վիճակի հասցրել, թե չարն է մոր հետ խաղացել, որ մայրը ստիպած է եղել անիծել,
բոլոր պարագայում երկու կողմն էլ պիտի աղոտ կանեն, հասուսներում խնդրեն պարտադիր կերպով։ Նախ զավակը պիտի մոր համար աղոտ կանի, որ մայրը շտկվի, այլևս կյանքում իր բերանից անեծք չհնչի, ոչ մեկի հանդեպ։ Մարդ իրավունք չունի որևէ մեկին անիծել։ Դա ահավոր երևույթ է։ Եթե դրդապատճառը զավակն եղել, պիտի մի օրգա մոր մոտ եւ ներողություն խնդրի։ Լավ, ենթադրենք զավակը մեղավոր չի, մորը սխալ տեղեկություն են տվել նայել, ահավոր վիրավորված զայրացած հնչեցրել այդ անեծքը։ Նորից պետք է գալ մոր մոտ, խոսել, մայրն էլ տվյալ դեպքում պիտի Աստծուց ներողություն խնդրի իր այդ արած սխալի համար։ Վախենալ պետ չի ահուդողի մեջ ընկնել, հա, մայրը պահի տակ անիծեց, ուրը մեր կյանքը կործանվեց, մենք անելիք չունենք, ինչ էլ անենք լավ չի լինի, ոչ, պիտի ապրել ուղիղ ճշմարիտ բարի ձևով և աղոտ կանել, խնդրել, որ Աստված մայրիկի հնչած բերանից անեցքի համար մորը ների դարձի բերի։ Մայրն էլ իհարկե պիտի բարձր գիտակցություն ունենա, որ ծնողը իր զավակին չի պիտի անիծի երբեք, ընդհանրապես ոչ մեկի չի կարելի անիծել, այս ճանապարհով մենք պիտի գնանք, իմանանք Աստված մեզ հետ է, մենք ունենք ազատ կամք, խիղճ հավատք և պիտի շարունակենք մեր կյանքը, առանց վախի, ահուդողի, ճիշտ պիտի ապրենք, եթե ճիշտ ապրենք ոչ մի անեծք չի կպնի, չէ վնասի։ Տերն ձեզ։